Արդեն 17 տարի կոշկակար Արամի ամենահավատարիմ աշխատանքային ընկերը ռադիոն է։ Նրա հետ խոսում է, կրվում նույնիսկ խորհուրդ է հարցնում, ավելի հաճախ կլանված ու ընդդրում է։ Դե եղել է դեպք, որ գեղեցիկ երաշխության տակ մտքերով ես ընկել ու ասենք թե գրեթե համարյա վնասել եմ ինձ, այնտեղ դեպք եղել է։ Միասին աշխատում են 17 տարի, սակայն Արամը համարում է, որ ռադիոընդունիչն իր դարն ապրել է։ Նորը կգնեմ, բայց հինը դեն չեն գցի։ Ռադիոյի օրն էլ նշելու են ամբողջ կոլեկտիվով։ Ռադիոյի կենացն էլ ինձ խմելու են։ Լավ ռադիոյին բջջային հավելվածները ձեռք բերելու մի քանի տարբերակ կա։ Եթերային օպերատորը շեշտում է, որ ամենակարևորը ամենուրեք հասանելի լինելն է։ Դրանք հնարավորություն են տալիս անմիջապես կապ հաստատել բջջայինով հեռախոսով, բջջային հեռախոսով ռադիոյի հետ եւ լսել միայն ռադիոկայանները։ Սա արդեն իսկ ներբեռնված տարբերակն է բջջային հեռախոսի մեջ եւ հիմա տեսնում եք ինչքան հեշտությամբ կարող ենք բացել եւ միանալ լավ ռադիոյին։ Նորամուծությունները մեծ պահանջարկ ունեն, սակայն միջազգային անեկդոտների հերոս լեգենդար հայկական ռադիոն ունի մոտ 90 տարվա պատմություն։ Ջրհեղեղից մինչև քաղաքակրթություն, այսպես է բնութագրում իր անցած ճանապարհը հանրային ռադիոյի հնաբնակ Օֆելիա Ասատրյանը։ Ես ռադիոյի եկել անցյալ դարում, եւ կարելի ասել, ես անցյալ դարից մնացած մարդ եմ։ Գեղեցիկ ապրելուց զվերից մեկը արվեստի մեջ ապրելն է։ Իսկ ես կարողացա ռադիոյում ապրել արվեստի մեջ։ Երկրի եւ երկնքի սահման Տիկին Օֆելյան այսպես բնութագրեց ռադիոն։ Իր աշխատանքի 41 տարիների ընթացքում տեսել է համարյա թե բոլոր տեխնիկական փոփոխությունները։ Աշխատել դրանով։ Պահպանելով ավանդույթները հանրային ռադիոն նույնպես ենթարկվում է ժամանակի պահանջին։ Ամեն ինչ գնում է դեպի վիզուալացում եւ հավանական է, որ լրատվության բոլոր միջոցները մի օր կհայտնվեն մեկ ընդհանուր դաշտում։ Աղվան Ասոյան, Գառնիկ Մելքոնյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։